նույն Ռուբեն Վարդանյանը եւ իր աջակիցները հայտարարում էին, որ Ռուբեն Վարդանյանը գալիս է որպես որ չկրված եւ զենք չի վերցրել, բանակցություններ վարի, Ադրբեջանի իր հետ լավ բանակցող կլինի եւ այլ եւ այլ եւ այլ, ես դրան բացատրություն ունեի, մեր հանրապետության նախագահան ցույց տա, որ ես ստեմ, ասել եմ չի լինի Իրան, Վլիցեիվո տեսնում են Ռուսաստան, Ադրբեջանը քեզ հետ չկրում, ուզում են Ռուսաստանը դուրս բերի ստեղից։ Բայց Ռուսաստանն էլ հայտարարեց, որ Ռուբեն Վարդանյանի գալու հետ ոչ մի կապ չունի։ Այլ ընտրանք չուներ, ուրիշ ինչ պետք է հայտարարի, պիտի ասի ես կապ ունեմ,